Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լուրերհերթական թողարկումն է բարձրացեցի։ Փոփոխություն Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Հայաստանի զավակները Սամվել և Նարեկ Ղազարյաններ։ Արևմտյան Հայաստանի հայեր ու հացին շուրջ։ Արցախի մեջ հայկական քրիստոնեական հուշարձանները կգտնվին ամբողջական ավերումի վտանգի եզրին։ Միավորված ազգեր ու կազմակերպության մեջ Հայաստանի թեսպան։ Էթնիկ զտումների և ցեղասպանությունների կանխարգելում է միջազգային հանրության բոլոր անդամներու պարտավորությունը։ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսին մեջ Արցախի բնակչության պաշտպանության հարցով լուսումներ անցկացվելու են։ Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաշտական դպրոցի 55-ամյակի արդի միջոցառում է կազմակերպվել։ 2023 թվական հունիս 10-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2-րդ գումարմանի 3-րդ լիակումար նիստը։ Նիստի ընթացիկ հարցերու հետ մեկտեղ քննարկվեցավ նաև Արևմտյան Հայաստանի կառավարության կողմէն առաջադրված նախագիծը, համաձայն որու կառավարությունը կառաջարկել լրացում կատարել Արևմտյան Հայաստանի սահմանադրության 5-րդ գլխի 71-րդ հոդվածին մեջ։ Ըստ առաջարկված նախագիծի կսահմանվի նախագահի ընտրությունների թեկնածուների քրանցման և քարոզարշավի անցկացման ժամանակացույց։ Կառավարության ներգրավված նախագիծն ազգային ժողովի կողմէն ընդունվեցավ միաձայն։ Սահմանադրության մեջ կատարված փոփոխություն ուղարկվեցավ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանին հաստատումին համար։ Լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրական խորհրդի կողմէն Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրության թուրքերի մասնակցած թարգմանությունը։ 2020 թվականի սեպտեմբեր 27-ի չարաբաստիկ պատերազմի առաջինից կորեր են, պատերազմի ողջ դաժանությունը զգացել են Սամվել և Նարեկ եղբայրները։ Երկու եղբայրները բնավորությամբ տարբեր, ճակատագիրով նույնը։ Երկու եղբայրները կրվել են յուրյանց կյանքին և զոհաբերել Արցախի փրկության համար։ Սամվել Ղազարյանն արժանացել է Արցախի հերոսի կոչումին և պարգևադրվել ոսկե արծիվ շքանշանով, իսկ Նարեկ Ղազարյանը պարգևադրվել է մարտական խաչ երկրորդ դաշնի շքանշանով և մարտական ծառայություն մեդալով։ Սամվել Քեղամի Ղազարյան ծնվել է Չմիածին 2000 թվական դեկտեմբեր 23-ին, իսկ Նարեկ Քեղամի Ղազարյանը 2002 թվական փետրվար 13-ին։ Սամվելը և Նարեկը Քեղամ Երնուշի կամուսիներում միակ զավակներն էին։ Սամվելը 6-ից, իսկ Նարեկը 7 տարեկան էին, հաճախել է Վաղաշաբադի Մովսես Խորինացու անվան հանրագրթական 10 դպրոցը։ Ղազարյան եղբայրները կյանքով լեցուն էին, կենսախիտ, նպատակասլաց։ Սամվել և Նարեկ եղբայրներն արդեն որոշած են յուրանց ապագան և շատ նպատակներ ունեին։ Նարեկը գերազեր հայտնի խոհարար դառնալ, կուզեր Իսպանիա երթալ։ Ընդունվել էր հայ-ֆրանսիական քոլեջ, սակայն դպրոցին հետ համատեղել չէր ստացվել։ Ուստի որոշացրել բանակային ետք շարունակել։ Իսկ Սամվելը երաժշտության հետ էր կապել յուր ապագան։ Դոհոլ գնվակ էր տղոց մեծ երազանքի ճանապարհին, սակայն նախայինիքի հանդեպ պարտքը կատարելու էր։ Տղաները բանակ զորակոչվելու էին, առաջինը Սամվելը մեկնեցավ ծառայության, Արցախ, ետք Նարեկը շուրջ 1 տարի անց։ Մոր խոսքով, երբ որ եղբայրներ հանդիպել էին Հադրուտ, Սամվելը չղայնացեր ես շատ և պահանջել հրամանատարներ են, որ Նարեկին առաջնակից չուղարկեն, որ երկու եղբայր միտեղ չպետք է լան։ Եթե պետք է ինքը կգրվի, կզոհվի, բայց եղբայրը պետք է հասնի ծնողներուն։ Փոլոնա լսել են տղայիս խոսքերը, անգամ գսեն, որ Սամվելը զենքեր աներ։ Անոր խոստացել են եղբորն ուղարկիլ, սակայն խոստումը ոչ միայն չեն կատարեր, այլև ետ են ուղարկել թե բիմը սաղաց հահաբեգիչներու մոտ, շատ լավ հիմնալով, թե ուր կուղարկեն, կնշե տղոց մայրը։ Նարեկը գվիրավորվի և 12 ժամ ետ կմահանա։ Սամվելը հատուկ առաջադրանք կկատարե, որ տեղալս կզոհվի անօթաճոթ թռչող սարքեն հարված են, հոկտեմբեր 12-ին եղբոր մահվան է 10 ժամ տարբերությամբ։ Սամվելի մարմինը 3 ժամանակ ծնողները չէին կրնար գտնիլ։ Որդիներու քերեսմաները կառուցվել է հայրը հյուրիս ձեռքերով, իսկ Էջմիածնի Զվարթնոց թաղամասնային փագին մեջ, որտեղ անոնք են յուրաց մանկություն անցուցեր, հերոս եղբայրների վիշադակը հավերժացնող ուշակոթող է բացեր, անոնց հայրը Քեղամ Ղազարյանը։ Զարթեն անցյալին հայերու համար ունեցել են յուրանց պահպանելու ավրան մաքրելու խորհուրդ։ Հին Հայաստան յուրաքանչյուր հայ գրեր այնպիսի զարդ, որ համապատասխան եղել յուր տարիքին։ Անգարձիքը, թե Հին Հայաստան չամուսնացած աղջիկն իրավունք չունե զարդեր գրելու, շատ ազգագրագետներ չեն գիսե։ Եղել են շրջաններ, օրինակ Ջավախքին մեջ, որտեղ չամուսնացած 12-ից 13 տարեկան աղջիկը ոտքեն գլուխ զարդեր են հագուցել։ Այսօր ըստ ազգագրագետ Մայա Սահակյանի, հայկական զարդեր գրողներու մեծ մասը չգիտե Ադոնց նշանակությունը, ամեն ինչ այսօր դարձել է վերացական, քաղաքային քիչ ուշադրություն կդարձվի։ Այսօր քչերը գիտեն, որ ամեն նախշ պատկեր զարդի տեսակմ ավանդական մշակույթի մեջ քաղաքական նշանակության են, բացի խորհրդապաշտական շարքը կարևոր գործառույթներ է կատարել։ Զարդի իբրև ավանդական մշակույթի դար արտահայտերը կարող է աշխարհայացքը, սոցիալ-ընտանեկան, սերատարիքային կարգավիճակը, այս կամ այն իրադրությունը, ինչպես նաև մոգական նշանակություն ունեցել։
Ինչպես նշեցինք, ավանդական կենցաղին մեր զարդ ունեցել է սոցիալ ընդանեկան ցուցիչի դեր։ Օրինակ, չամուսնացած աղջիկ իրավունքներ արծաթե ոսկե քոդի, աջձեռքին ոսկե ամադանի կրեր։ Հայտնի է, որ խորհրդարանը զարդարվել էր նաև տղամարդիկ, քանզի քաղաքգիտական թերեն բացի զարդը ունեցել պաշտպանական համայական խնդիրներ։ Տղամարդու երբեմնի հարուստ զարդարանքներ են ուլունքաշարք, լխազարդե, ճակատագալ, ապարանջաններ, պասպաններ, մադանիներ, քոդի, ավանդական կենցաղին մեջ կկիրառվեն միայն վերջին երկուսը։ Ըստ որու արծաթե գոտին կթիթվել որպես տղամարդկության խորհրդանիշ, իսկ ոսկյան ունևորության ցուցիչ։ Կանագրելով ոտքի և ձեռքի ապարանջաններ, օցագեր մատանիներ, շերեփուկաձև, կիսալուսնաձև, ռանկյունաձև, նշաձև, կախիկներով մանյակներ և ականջողեր նպատակային ունեցել զերծմնավնասաբար ազդեցության են, մյուս կողմեն թարնալ ավելի հմայիչ և գեղեցիկ։ Միավորված ազգերու կազմակերպության մեջ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյան ելույթ է ունեցել միավորված ազգերու կազմակերպության գլխավոր ասամբլեայի լիագումար հանդիպումի ժամանակ, որը տեղի ունեցել խաղաղության մշակույթի օրակարգի կետի ներքո։ Ինչպես ամեն պրեսին տեղեկացուցին միավորված ազգերու կազմակերպության մեջ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցչության են Հայաստանի թեսպան Մարգարյան անդրադարձել անհանդուրժողականության և ադելության խոսքի դրսևորումներու վտանգներուն։ Ողջունելով միավորված ազգերու կազմակերպության գլխավոր քարտուղարի կողմն ադելության խոսքի դեմ միավորված ազգերու կազմակերպության ռազմավարության և գործողությունների ծրագիրը, նա կոչել էր ցեղասպանությունների կանխարգելումի և պաշտպանելու պատասխանատվության միավորված ազգերու կազմակերպության գրասենյակին հստակ մատնանշել ադելության խոսքի անհանգստող դրսևորումները, որոնք կհանդիսանան վճռակորցների իրականացումի վտանգները։ Ըստ աղբյուրի Մարգարյան հանդիպել գադարել միավորված ազգերու կրթության, գիտության, մշակութային կազմակերպության առանցքային թերակատարությանը, խաղաղության մշակույթի խթանման և մշակութային ժառանգության պահպանումին հարցերու մեջ։ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը նշել է, որ Արցախի մեջ հայկական քրիստոնեական հուշարձանները կգտնվին ամբողջական ավերումի վտանգի եզրին, հիշատակելով նաև Փակվի կողմի Նախիջևանի մեջ հայկական ժառանգության ոչնչացումը։ Կնշվի, որ դեսպան Մարգարյանը շեշտել է, որ Հայաստանը տևական ժամանակ թիմեր է ՅՈՒՆԵՍԿՕ-ին փաստահավաք առաքելություն ուղարկել Արցախ և Հարակից տարածքներ դատաշրջանի մշակութային ժառանգության պահպանումին աջակցելու նպատակով։ Սակայն նույն ադեն անկողմնակալ փաստահավաք առաքելության իրականացնելու միջազգային կազմակերպությունների ճանկերը շարունակաբար կխոչընդոտվին Փակվի իշխանության կողմեն։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Փերձոյի ճանապարհի ամբողջական փակումին կապակցությամբ, որ մենք ներկայացնենք հատվածներ։ Հունիս 11-ին ադրբեջանական կողմը Հակարի կամուրջի վրա դիտավորյալ գերբով դիմելով սադրանքի երկու ուղղություններով ամբողջովին արգելափակել է հումանիտար բոլոր ուղևորող փոխադրումները և փեռնափոխադրումները Փերձոյին ճանապարհով։ Փակվի գործողությունների արդյունքին խափանվել է բուժարումներով նախատեսված բժշկական տարհանումն Արցախեն Հայաստան և չեղարկվել ուղևորներու անհետաձգելու հումանիտար անհրաժեշտությունը ելնող տեղափոխումը Ստեփանակերտ քորի Ստեփանակերտ երթուղով ռուսական խաղաղապահ համագազմի միջնորդությամբ։ Կանգնեցվել է նաև ռուս խաղաբահներու փեռնադարներու ընթացքը, որոնք ուղևորվել էին քորիս հումանիտար փեռներ Արցախ հասցնելու նպատակով։ Փաստորեն Փերձոյի ճանապարհին ապօրինաբար տեղադրված հսկի ջանցակետը Փակվի իշխանության կողմեն կօգտագործվի բացառապես որպես Արցախի ժողովրդի դեմ էթնիկ զդումի քաղաքականության շարունակման քորցիկ։ Ակնհայտ է, որ Փակվի իշխանությունների շարունակումն Արցախի էթնիկ զդումի և հայերենի հողերի նորաճ ժողովրդի վտարումին ուղղված հյուրանոց քաղաքականությանը որոշել է նոր սադրանքներ ուտիմել միտվաշրջափակման խտացումը և արտաքին աշխարհի Արցախի ժողովրդի մեկուսացումին։ Արցախի ժողովրդի դեմ նոր վայրակություններ են և հանցագործություններ են խուսափելու համար Փակվի իշխանությունների նմանօրինակ ապօրինի և ագրեսիվ քայլերը արժանանալու է միջազգային հանրության և առաջին հերթին գործընթացին ներգրավված բոլոր կողմերու համարժեք քաղաքական քննադատականին։ Կրկին կընդգծենք, որ մարդու իրավունքներով զանգված այն խախտումներու աթվին էթնիկ զդումների և ցեղասպանություններու կանխարգելումը միջազգային հանրության բոլոր անդամներու պարտավորությունն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսի Թոմ Լանցոնի անվան մարդու իրավունքներու հանձնաժողովը հունիսի 21-ին 23 անցկացրել է Արցախի ժողովրդի անվտանգություն ապահովելու հարցի շուրջ։ Այս մասին հաղորդել է պրեսը, վկայակոչելով հանձնաժողովի դրաձաց հաղորդակցությունը։ Հանձնաժողովը կշեշտ է, որ Արցախի մեջ և ատո շուրջ բռնությունների վրա սկսման վտանգը մեծացել է։ Հաղորդակցության մեջ կնշվի, որ Փերձոյի ճանապարհի շրջափակումը կշարունակվի արդեն 7 ամիս, աթվին Փակվի իշխանության կողմի ռազմական անցակետի փացման միջոցով, իսկ աթեմը 2020 թվականի հրադադարի համացանակերի դրույթներուն։ Շարքում միջազգային ջանքեր գիտականացվի մեղմելուն նոր լայնամասշտաբ պատերազմի վտանգը, աթվին Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետք արդուղայության պաշտոնյաներու կողմեն։ Հիմնական խնդիրն այն է, թե ինչը կպահանջվի պարզ շարժ կերպով պաշտպանելու հայերի իրավունքները և անվտանգությունը Լեռնային Ղարաբաղին մեջ, որտեղ Փակվի իշխանությունը կձգտե վերահսկողություն հաստատի, նշված է հաղորդակցության մեջ։
Նախորդին Ստեփանագերդի մշակույթի և երիտասարդության պալատի մեջ կազմակերպել է միջոցառում՝ նվիրված մայրաքաղաքի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցին մեծամասնության 5-ամյակին։ Արցախ պրեսի տեղտակցին հենց զրույցի մեջ կրթօջախի տնօրեն Զարինե Փապայան նշեց, որ երաժշտական դպրոցին մեծրվել է 1938 թվականին, ու տասնյակին ավելի տարիներ շարունակ Ստեփանագերդի միակ երաժշտական դպրոցը կրթել էր դաստիարակերեսենուտներ, ովքեր այսօր իրենց անվանում են Արցախի մշակութային կյանքի կայացումին կորզին մեջ։ 2022-2023-ին ուսումնական տարուն դպրոցն ունեցել է 437 աշակերտ, այս տարի ունի 61 շրջանավարտ, անոնց մեինքը որոշել են յուրաց ուսումը շարունակել երաժշտական ասպարեզին մեջ։ Շուրջ 6 ամիս շարունակվող շրջապակման պայմաններում դպրոցը թեկուզ 1 օր չի դադարեցրել իր գործունեությունը, մի առաքելությունը հիմնադրման օրենք չի փոխվել։ Մենք շարունակենք մեր երեխաների մեջ սեր սերմանել մշակույթի երաժշտության հանդեպ։ Վստահենք, որ մեր աշակերտները վաղը թարնալու են մեր եկիլի արժեք քաղաքացիները, նշել է Զարինե Փապայանը։ Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Նորայր Մկրտչյանը շնորհավորելով երաժշտական դպրոցի 55-ամյակը կարևորել է անոնց դրել արցախյան երաժշտական կյանքի կայացումի գործին մեջ։ Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի 55-ամյակի նվիրված միջոցառումը ևս մեկ լավագույն հնարավորություն է արժևորելու, քննադատելու և մեր հոգու իրախտիկը հայտնելու դպրոցի հիմնադրումին ի վեր Արցախի մշակութային կյանքի կայացումին գործին մեջ իրենց մեծակում ներդրում ունեցած բոլոր նվիրալներուն։ Դպրոցը իր գործունեության ողջ ժամանակահատվածին առանձնակի լավատեսությամբ և ճանաչությամբ հաղթահարելով բազում արտահրավերներ, սիրով ու համբերատարությամբ երեխաներուն ոչ միայն սոցկ մատուցիլ, այլև մեր ազգային մտածելակերպին համառոտ ձևակերպումներով նոր իմաստ է հաղորդել և արհեստավարժության նորանոր բարձրակետին հասուցել այն բարձրարվեստ երաժշտությունը, որն իրավամբ կարդահայտել նաև մեր ազգային ոգին և ժողովրդի ոգու ապրումները, ընդգծել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը։ Լրերը ավարտին կունք ընդրինք Վանաշորոր և թարս ու շիտակ ժողովրդական երգերը, գլիգյան սապլիկադարմամբ։ Մացեք, բարյավ։